Ժամանակը գրում է, կառավարությանը մոտ կանգնած մեր աղբյուրը տեղեկացնում է, որ Հայաստանի Հանրապետության իշխանությունները համաձայնության են եկել ռուսական Գազպրոմ ընկերության հետ, որպեսզի Հայաստան մատակարարվող գազի սակագինը սահմանին $189 փոխարեն դառնա $165. Այս փոփոխությունը հնարավորություն կտա չբարձրացնել բնակչությանը մատակարարվող գազի սակագինը, որը պետք է տեղի ունենար դրամի արժեզրկման արդյունքում։ Սակայն էլեկտրաէներգիայի սակագնի բարձրացման հարցը կրկին առաջին պլան է մղվում Հայաստանի էլեկտրական ցանցեր ընկերության լուրջ ֆինանսական դժվարությունների պատճառով, գրում է Թերթը։ Իրատես դեֆակտոն իր ասում են, թե խորագրի ներքո գրում է, ասում են, թե Հայաստանի էլեկտրական ցանցեր փակ բաժնետիրական ընկերությունը հնարավոր է առաջիկայում վաճառքի դրվի։ Այս օրերին ընկերությունում ակտիվ խոսակցություններ են, թե ռուսները որոշել են այս կարևոր օբյեկտը հանձնելու հեռանալ, հաշվի առնելով Ռուսաստանի տնտեսական ծանր վիճակը Հայաստանի ամենախոշոր հարկատուններից մեկի հեծի պահպանումը շռայլություն է դարձել նրանց համար։ Իդեպ, որոշ լուրերի համաձայն այն կարող է քննել հայ մեծահարուստներից մեկը, որը հրաշալի հարաբերությունների մեջ է ռուսական վերնախավի հետ, գրում է Թերթը։ Հայկական ժամանակը գրում է, այսօրվանից Վարգավաճ Հայաստանի նորընտիր նախագահ Նաիրա Զոհրաբյանը եւ փոխնախագահ Վարդան Վարդանյանը մարզային այցելություններ են սկսում, գույքագրելու թե ինչ է մնացել նախկին մեծ կուսակցությունից եւ ովքեր են մնացել։ Երեկ արդեն պաշտոնապես հաստատվեց, որ հիմա էլ ցեցն ընկել է Երևանի ավականո ՊՀԿ խմբակցությունում։ Այնտեղից միանգամից 3 հոգի դիմում է գրել ՊՀԿ-ն լքելու մասին Արմեն Սահակյանը, Գրիգոր Գրիգորյանը եւ Գուրգեն Եսայանը։ ՊՀԿ նախագահ Նաիրա Զոհրաբյանն այլևս հրաժարվում է այս թեմայով մեկնաբանություններից, նա որոշել է մեկ ամիս լռել, գրում է Թերթը։ Ժողովուրդը գրում է, երեք տեղի ունեցած ՀՀԿ գործադիր մարմնինիստից հետո Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի փոխնախագահ Հերմինե Նաղդալյանը լրագրողների հետ հանդիպման ժամանակ հայտարարել է, որ իրենք առաջիկայում սկսում են քննարկումների շարք տարբեր քաղաքական ուժերի եւ հանրության այլ շերտերի ներկայացուցիչների հետ, պարզելու համար, թե ինչպիսին պետք է լինեն սահմանադրական փոփոխությունները։ Այս հայտարարությունն ինքնին տարօրինակ է, քանի որ սահմանադրական փոփոխությունների հայեցակարգը կարծես թե հենց նման քննարկումների արդյունքում էր կազմվել եւ մնում էր, որ Սերժ Սարգսյանը հաստատի այն, որպեսզի մասնակցի ներն ստայդեմ սկսեին մշակել բում փոփոխությունների նախագիծը։ Նաղդալյանի երեկվա հայտարարությունը վկայում է, որ սահմանադրական փոփոխությունների հարցում Սերժ Սարգսյանի եւ իշխանությունների նախկինում ունեցած մտադրությունները փոխվել են եւ այժմ փորձում են նախկին գործընթացը կրկնելով հանրությանը մատուցել այդ փոփոխությունը, գրում է Թերթը։ Հանրապետության տարածքում այս գիշեր եւ վաղացերեկը սպասվում է առանց տեղումների եղանակ։ Քամին հարավարևմտյանը 3-ից 8 մետր վարկյան արագությամբ, օդի ջերմաստիճանը գիշերը կնվազի 3-ից 5 աստիճանով։ Շիրակում գիշերը սպասվում է 9 աստիճան ցուրտ, ցերեկը 3 աստիճան տաքություն, Երևանում գիշերը 1, ցերեկը 13 աստիճան տաքություն։